տեսնում եք ճանապարհը այնտեղ դեպի M6, հա, մայրուղի դուրս եկող, ինքը այս պահին գոյություն չունի, մի մասը քանդվել է երկաթ գծի հետ հավասարաչափ, այ դուք տեսնում եք այստեղ ճանապարհը, այնտեղ չի երևում կամուրջը գոյություն թե չէ, բայց դեպի կամուրջ գնացող ճանապարհը ինքը չկա, այսինքն քանդվել է, եւ դա նշանակում է, որ աղթալա, շամլուղ, փոքր այրում, մեծ այրում, ճոճկան, բնակավայրերը, շնող թեղուտ բնակավայրերը, որոնք այս պահին չեն երևում, իրենք արգելափակված են, եւ հասկանալի չէ, թե ինչքան ժամանակում մարդիկ կարողանան անցնել դեպի ճանապարհ, եւ նաեւ ինչպես գիտեք, նաեւ Քարկով բնակավայրի մոտ, հա, նույնպես ճանապարհները փակ են, եւ այսինքն դեպի M6 մայրուղի այս պահի ելք չկա, եւ անհասկանալի է, հա, երբ այն կվերականգնվի։